Ողջույն բոլորին, այսօր ես կխոսեմ մի թեմայի մասին, որը վերջին շրջանում մեծ տարածում է գտել համացանցում։ Խոսքը 2020 թվականի հունվարի 14-ին Microsoft Office-ի կատարած հայտարարության մասին է, որի համաձայն նրանք դադարեցնում են Windows 7 օպերացիոն համակարգի սպասարկումը։ Եվ այսպես նրանք այլևս չեն տա խորհրդատվություն կապված Windows 7 օպերացիոն համակարգի մասին, ինչպես նաև չեն մշակի տարատեսակ թարմացումներ, որոնք ստանում էին առաջ։ Եվ այսպես նրանք, ովքեր ցանկանում են անցնել Windows 10 տարբերակի, ասեմ, որ արդեն ինտերնետում հասանելի չի անվճար տարբերակը, ստիպված կլինեք վճարել Windows 10-ի համար։ Մի փորձեք ստեղծել կամ պատրաստել որևիցե կոդ, որի համաձայն կարող եք ստանալ անվճար տարբերակ։ Դրանք հիմնականում խաբեություններ են, իսկ եթե դուք համոզված եք, որ կարող եք ձեր համակարգի չպաշտպանել որևիցե անտիվիրուսով եւ չունենալ վիրուսներ համակարգչում, ապա կարող եք շարունակել օգտագործել ձեր Windows 7 տարբերակը, այն կաշխատի նորմալ, ինչպես նախկինում էր աշխատում։ Եվ իհարկե եւս մեկ խորհուրդ, նախքան որևիցե մի ծրագիր քաշել կամ համակարգչի մեջ, նախ եւ առաջ համոզվեք, թե ով է պատասխանատվություն կրում ծրագրի կողմից վաճառված ձեր վնասի համար, այնտեղ կան սերտիֆիկատներ։ Եթե ծրագիրը չունի, դուք մի փորձեք բեռնել այդպիսի ծրագրեր, դրանք հիմնականում առաջացնում են վիրուսներ համակարգչում։ Դե ինչ կարծում եմ, որ տեսանյութը եղավ օգտակար ձեզ համար, մի մոռացեք բաժանորդագրվել եւ սեղմել լայք։